Daman hahut botgeri vuracı genel. Daman hastalığı ne? Gukank damayın volbes mertarmana. Որպեսի նախ մենք զմեզ ճանաչենք եւ ադոր հերթին մենք զմեզ զարգացնելով հոգեբես, մտաբես, առաքինության մեջ երթալն ալավելի զորանալով նույնիսկ հասնենք արդության, բարձրակույն, լուսավորման, շնորհիվ մեր աշխատանքներում, մեր ջիկերում, մեր արարքներում։ Ես եւ հոսե որ գսկսինք համդեսել հաստատուն։ Ինչ կնշանակի հաստատուն լալ լինել։ Եվ հոսե որ դամայի նգարակրակի ձերը կփոխանցվին մեզ։ Թեթև գտլա մեր քայլերը։ Ձանր չլար մեր շունչը։ Մենք մեր անցյալներու քերիները չեն գլար։ Ալիևս, որդև հոն է, որ գսե, որ դան վիմուտի, այսինքն ազադակրություն, ազադություն, ազադություն։ Բայց դժբախտաբար շատերս Կաբրինք խախուտ կյանքեր։ Ունենք խախուտ նգարակրակի ձեր քարակտերներ։ Եվ դես ասեմ շատերը գուկան դամային բուդդայականության, բուդդիզմին ծևում է որպես մեկ, ասպես Քույն մի եւս ներգեն, թաղած մի եւս ավելցնեն իրենց կյանքին վրա, բայց հադագը ինչ որ են, բամը չփոխեն։ Թուրսեն գնայս, ասես ինչպես դուներ կան, որ ասենք թե փլադագ են ասի են անի, են կան թված են գարուցկա, ասես խախուդ է, գներգեն թուրսեն ասես անուշիկ քույներ, ասես բադուհանին ուսամուտը գներգեն, թուրը կփոխեն քույնը, բայց ամեն ինչը ինչպես որ են ներսը այդպես կմնա։ Այսպես մոդենալով դամային եւ սպասելով ձևով մը հրաշալի մեկ երևույթ, որ դեղի ունենա ծնորք է։ Եվ ոչ թե միայն այդպես, այլ նույնիսկ քեշ հետևանքներ ունի։ Որդև եվ որ ժամանակը կա եւ պիտի կա, որ գիտակցինք, որ բարձրպես մագերեսային էր մեր հավատացածը, գարձածը, որդև ներսիթին պամը չէ պոխված։ Շատ անգամ ասիկա, երբ մարդոս ուշադրության կբերեմ, անցել կան, որ գնդվզին չեն ուզեր լսել։ Կարծես երևան համասարան կացած ես կամ կուրս մը վերջացած ես, նոր նյութ մը։ Այդպես եղած է իրենց համար աս մեդիտացիա ասվածը մտամշանում, նոր պամ մն է, մարզակ մն է նոր, պամ մն է, և այդպեսով իրենք իրենց կսկան, որպես, գիտես ես պամ մը գրեմ գյանքիս մեջ, որպես գյանքի միաբաղաղ փնույթը իրենց, ծեմն բարեփոխած լինեն։ Այդ է համոզմունքը, բայց ներսիթին պամը չփոխվիր։ Մագերեսեն քիչ մը անտին, ասպես որ քիչ մը քերթես մորթը, մաշկը, դա գնայս ապնույն աղդոդությունը գա։ Ասենք ուզեմ մանավանդ ասել, որովհետև ինչպես Հայաստանեի նկատեցի, դեսա, անտիդեսա, անտիբեցա, և մանավանդ հիմա էլ գլսեմ երևույթներ կամ, որ ասպես մտահոգիչ երևույթներ են, որ անձեր, որոնք փորձառություն չունին
Kidatsutyunu chunin namanavat abrela gerbe chunin paroyagan iverço ait garuitske chunin anxacht yev yeladzen damma tasavanten gam madamshagman tasntatsner chesemen zayl nunis tram gahavaken ador michotsav տասընթացներ գուտան։ Այս ինչպես ես հոն էի նկատեցի, հիմա էլ գլսեմ, թշպախտը պար, ծավոք սրդի։ Խաղալիք չէ ասի։ Մեկ երկու բան լսած լալով, մեկ երկու դող գարտացած լալով, մեկ երկու կամ նույնիսկ դասը վիպասանայի կամ իրեն այդպիսի նման ռիտրիտներու կացած մասնակից լինելով, բայց պամը փոխված չլալով պարվեգան կետնի վրա պամը փոխված չլալով ելել թաստան ուրիշներուն ավասիք թունք ես գնձայես ամեն է մեծ ահրելի կարման։ Հավադաս կամ չհավադաս, ուր դեն կալը պիտի չի գտնաս, անկան մեծ դարավանք կպերե հետը։ Բուդդան ասոր օրինակը պերած է ալագադու պամասուտտայի մեջ, օծի օրինակը, թունավոր չրային օծին օրինակը, ալագադու պամադիկ նշանակ է։ Գսե դխմար է այդ անձը, աբուշ է այդ անձը, որ գերտակ մոդենա այդ օծին բոչեն բռնած լինելով։ Այս անձերը, որ գերտան և գործեն մտահոգիկան աշխարհի, թե իրենք չեն գիտեր, թե այլ ուրիշին գուզեն տաս տալ, իրենց չգիտածով են նույնիսկ։ Անպարոգ յանք կապրին և դագավին գուզեն մարդոց պարոյականության մասին խոսիլ։ Աշխարհը լեցուն է այդպիսի անձերով։ Գիտեք, խորանները գելեն, թեմերը, ամբիոնները գելեն, գխոսին։ Ես անոնց մեջ մեծած էի փոքր ազատենս։ Եվ զարմանայի աս, երբ երեսանի լալը մարդոց մեկ պատկերմությունից կդան, բայց երբ որ վարակյուրը կկաշվի, դեսնես ասոնց վիճակը, մտածելակերպը, սովորությունները, ինձ համար ադիկա շոկ է, ինձ համար ասպես կցնցեր ասիկա։ Չերի գնա հասկնալ, թե ինչպես գնա լալ մեկը այդպես թերասանություն է, անգլերենով ասենք hypocrisy, գեղձավորություն, բայց ամենի մեծ գեղձավորությունը անց ունենա ինքն իր նկատմամբ։ Ասի կուզեմ ասել, որպեսի ուսկուշացուզած լամ անոնց, որոնք նախ այս արակները կպործեն ընել, համպավը սանալու համար, ինչպես հոգեպանության մեջ ավգան, անցեր, որ գերտան և իրենք զրենք հոգեպան գսեպել, խրատ կուտան մարդուց, առանց փորձարություն ունենալու, ամենի առաջ իրենք իրենց վրա աշխատած լինելու, այդ աշխատանքը առանց դանելու ի վերջո, գուզեն երթալ և ուրիշին թարմանել, ուրիշին ծավեր ապակինել, ինչ այդ իրենց սրդի վերքերը լայն, արյուն գժխտի, այդ կերտան ուրիշին կպործեն պուժել, նույն մեզ ալ ասոնք, որոնց դգիտությունը անկան ահրելի է, գուզեն երթալ ուրիշին ծևով մը աս մեդիտացիային, աս mindfulness-ը դան, ասի են են միջ այդ, իրենք իրենց մեն խաբար չունին, ինչ ասել է mindfulness-ը սվածը։ Ու դան սավ սիլա սամադի պանյա, սիլան պարոյականություն է, առակինի աբրելա գերբ։ Ասիք նշանակ է ամեն ձևով, ամեն մեկ գենցաղի, ամեն մեկ փուլերովը դքու մանավանդ պարձեն հերու, նիստետ հերու, արորիայիտ մեջ ինչպես կաբրիս, ինչպես կմտածես, անոր մեջ կգայանա։
Անոր շնորհիվ է որ պիտի երթալեն միտքդ հանգչի անտորության հասնի։ Ասի խաղալիք չէ։ Եվ ասի դեսնեմ ոչ թե միայն Հայաստանը շուշտ աշխարհի 4 կողմը դեսնեմ։ Ուզեի ադիգա ասել որ ես իսկ շատուսած լար, որովհետև գիտեք ինչի կնման է ադի Երևանացեք եթե ագնապուժի երտակ, աչքի բժշկի։ Եվ աչքդ կցավի կամ ուղեղային ցավն ունիս։ Այս անձերը արդյոք պիտի վստահեին իրենց աչքերը օպերացիայի ընդարգվելու մեգումը ծերամբ, որ կացած է մեկ երկու տասընթացքի մասնակցած է, մի քանի ժամ նստած է օպերացիայի մասնակետներու հետ կամ նույնիսկ եթե մեկ որ գարտացած է քիրք 1-2 հատ, անոնց հետ նստած խոսած է եւ ինքը գրնա ասել, «Ա, ես ուրեմն ագնապուժ եմ, վիրապուժ եմ»։ Ինքը աս անցը գրնա ադոր տանագին դակը բարգիլ։ Արդյոք գամ եթե կոմպյուտերը իր լապտոպը մի դանի դանի մեկ մը գերտա գդանի որ երբեք կոմպյուտերը գաղապար չունի։ Թե գդանիս մասնակետի աս դրամփանությունը շատերը չունին։ Այս նույնիսկ գերձավոր անձերը չեն համարձակիր երթալ եւ իրենք սիրենք տանագի դակ տնել այդպիսի անձերու ծերամբ, անոնց տագը, ծերքին տագը, իրենց մարմինները հավա կպահանջեն, որ ուրիշները իրենց վստահին, իրենց սրդերով, իրենց մտքով, իրենց մտամշակման աշխատանքով զարգացմանը։ Ադոր համար ինձ ցավ կպատճառ է, որ նույնիսկ աս անձերն մի քանի ադին ես հանդիպեցա, որ այսօր ելած են և իրենք իրենց կգոչեն մտամշակման ուսուցիչներ։ Դժբախտաբար ես ադոր համար ձեր վրա աշխատանք կտնեմ, այս կան ժամանակ կտնեմ, չեմ խնայեր ոյ մեկ ձևով, որպեսի դեսնեմ քայլ առ քայլ ձեր աճումը, որպեսի դեղ մասնի, որ ուղագի օրեն իրոք դուք դառնաք ուսուցիչներ, նախ դուք ձեզ, ձեր ուսուցիչները իգոյի պանչեզա։ Եվ ոյ մեկ ձևով նույնիսկ մեկ գոբեք մարդոց մեկ չպանչեք, որովհետև դաման անքին է, անքին է, նվիրում է, անցնվեր պետք է լա անցը։ Այս դժբախտաբար ադիգա դարունակ երևույթ է այսօր աշխարհի մեջ։ Ոնե որ պետք է անցը մենք, այսինքն, նստինք և լրջորեն մոդենանք, թե ինչ է իմ մոդեցումս ութնաբադիկ վեհակույն ուղին։ Ադոր համար ես միշտ ուշադրությունը մի դիչի գասեցնեմ միմիան նիստի բարակային։ Գնա մեկ երթալ, մեկ երկու ժամ, երեք ժամ նստի, չորս ժամ նստի, առանց շարժվելու։ Ինձ համար անիմաստ է, անիմաստ է, եթե հազիվ որ գանք առնես երթաս կուարորիայիդ, ետ վերադառնաս, քոսոդած մեկ անց մնեք ու այսպես բնավորություններդ, ութնաբադիկ վեհակույն ուղին գոյություն չունի, անփարո մեկն ես, բիրց բաներու մասին մտածես, սեքսի մասին մտածես, թմրացուցիչներու մասին մտածես, հին սովորություններուդ կերտաս, դու քեզ համոզած լինելով, որ ես կացի 4 ժամ նստած, գիտես, առանց շարժելու, քարե գդորմը արտեղն է դեմ, տարերով, հազարավոր, միլիոնավոր տարերով պիտի չի շարժի, մինչև արբետությունը դուրեմն 1-2 ժամ նստերես, անիմաստ, խրպո մեկ մոդեցումն է, ոյ մեկ ձևով օգուտ չունի։ Եվ ավասիկ անցը կտարնա Թանայան դագար, ինչպես ասեմ, Թանայան դագարը բարավ է, դագար մնե, որ դագը հատակն աճի գա, ինչ ալ տնես մեջը բարավ է, ձագը մեջ են գերտա, որտեղ անցը ձույլ է, ինքն իր վրա չաշխատիր, ուրեմն մենք զգուշ պետք է լինենք, որ այդպես չի, այդպեսի անցերու չվերածվինք, ոչ ալ մեր մտամշակման աշխատանք ադոր վերածենք, պատասխանատվությամբ մոտենանք, նստինք, այո, մեկ երկու ժամը թիր, ադի ի վերջո ձեզ մեկ պահանջեմ, ամեն օր, որովհետև հոն է, որ փուն գետրոնացնելու աշխատանքը դեղի պիտի ունենա,
mit kantavetsneru ashkadan kderebun bats atket angakh yefor gankarnek skesik tsrarurayin mech masnaktsil haraperutyun unenal anseru het tser gyankin het arunchutyun unenal tser ashkadan anhon e garevora damman hon e vor gzavgi hon e vor gzavgi yefor nstis tun keze harts aste Artık inç kanov yes hayatskız cişte. Nünis kim nistis, nünis kim gyankis, nünis kas voroşum bor ari gyanki meç. Artık ciş ne badagov gıntanam. Tem ne badagız mekpan, sagen ararkız polorovin uri şuğutyan. Garevor, nüteren ason. Kolev şadere gıgarzem vor damma, ayo müdamışagun gınem yes, meditatsiya gınem yevaylan adiga enzi pavarar betkella, çe? Ama çipokfirim gankis meç bandı, inçu çipokfir. İçpes kiş araç mekum mu gitsin etsiniz mi? Yere vagay bası versiniz, burbesi gümri yertas. Bac bası kez gıdanı tebi dilican, sıkhal bası versiniz aziz. Ne badagıt, yev, ararkıt, yev, hosvatskıt, zırutselu cevıt, yev, cikıt, çankıt. Մդամշագում էդ բոլորը պետք է համահավասար նույն ուղղությամբ լինան բայց եթե որ մարդը գամրի մեկ ձևով կարդալ է ինքն ուրիշ ձևով եւ ցանկը գվարի ուրիշ ձևով արդեն դեսակ ինչպես բադրդվեցավ իր ցանկի բաստարը Kantavi. Yevi ver çoğu. Hone vur buddan adur ama aspes irok aspes hancare gıllar anayetik. İçpisi med ustiç inçpes sıkıma dazer. Iskısav andir cışmarlutyans araçin kari ince dukka esinkan darabanki nergayetyunu ga. Şaderes gdesnek aspolor yere büytnere mergyanki meç payts minçev aysor gmerjenk Ընթունիլ է, որ սա դեղի գնա, որ ես իմ կյանքիս մեջ ես դարաբան կունեմ։ Ցին, իրավես զարմանալի մեկ երևույթ է, որ շատերս չեն ընթունիլ, որ նույնիսկ որ դարաբան կա կյանքիս մեջ։ Ես կդարաբիմ։ Ադի գուզե քաչություն մեզ մե, որ այդ հրճագում անենք։ Մենք մեզ կիդակցինք։ Եվ ասոր առնչությամբ միս հարցը դա թե ինչու է որ դարաբին որտեւ ես ոդկս գուխեմ գուզեմ որ դարբեր երևույթ մտեղի ունենա սակայն դեղի չունենար ուրեմն ես ասոր թեմբիդի բայկարին ա վասիկ երկրորդ ընդդիր ճշմարտությունը որ բուդդանը սավ տանհա այսինքն դա զարավը անընդհատ փախցանքը դենչանքը որ Թրությունները, երևույթները, բարակաները դարբեր լինեն։ Թուրսը ինձ մեն անգախ։ Եվ եթե ես ներսից հանդարտ չեմ, ուրախ չեմ, կնշանակի, որ թուրսի պայմանները հարմար չեն։ Իմ հանցանքս չէ։ Սակայն եթե մեկ ունենա ճիշտ հայացքը, նախ պիտի նստի սեգեցիր նայեմ, երկու նայեմ, բարեկամ, ինչու՞ համար դու կանկադիս միշտ թուրսի բարակաների մասին։ Ինչու գկանկադիս եւ գսեսի ես դարաբանկի մեջ եմ։ Այո, չենք թրժեր, չենք ուրանար որ աստրությունը գնեն։ Ասի անց ինքներեն պետք է նստի եւ ֆրանսերենով գսեն տետատետ, գլուխ գլխի դակ եւ նստին խոսենք։ Որովհետեւ ես կաշխատեմ այդպիսի դերմը, որ գքաշիմ իմ կորզագիցներից։ Գամ գնեմ փամը, որ չեմ սիրեր։ Որու գյանքն է ասի, ադի լավ հարց է գարձեմ, եթե գնանք մենք մեզ դալ։ Որ կան բիդի ամբրինք, չենք գիտեր։ Հիմա հոսեմ, բայց ասենք թե 20 տարիմ եվս ունիմ 30 տարիմ ինչ որ է։ Ես գուզեմ դագավին շարունակել այսպիսի իրավիճակի մեջ ինձ ինքս գտնել, այսինքն այս դարաբանքը գուզեմ դագավին շարունակել եւ այդպես ապրել գյանքիս մնացորդացը։ Թե ոչ,
Ավասիկ անցը սկսած է ուրեմն որոշել, եթե դիլիջան պիտի երթա, հիմա ճիշտ դիլիջանի բասը կվերցնե։ Փոխանակ Գյումրի ընթացքը ուրեմն շատ կարևոր է, որ ունենա անցը մտքի մեջ ճիշտ նպատակ, թե ինչ է ուզածը, աս տրութենեն, աս երևույթեն։ Եվ ադոր այմատ սկսի պետք եղած քայլերը առնե։ Ուրեմն ձեր կյանքը ամենը լավ օրինակն է, լաբորատուարն է, ամենը լավ ատելիեն է, ամենը լավ գործադեղն է, ձեր կյանքը։ Եվ հոնե որ պետք է դուք ձեր հավաքած այդ անթորությամբ նիստի շնորհիվ, բերեք այդ մտավիճակը և տնեք, ավասի քորքի պես փանակ, սպրեք, տարածեք ձեր կյանքի բոլոր մակերեսներուն վրա։ Եվ ասեք, ասի ասոր կսազի, ասի ասոր այդ լավ երթա, թե ոչ։ Ոսե որ կսկսի դաման իրոք լինել թարման, պուժել մեզ մեր աղտերից, մեր ծավերեն։ Ոսե որ կսկսինք համդեսել իր թարման լինելը։ Գախարդություն չի գա, քախնիկ չի գա, ադա լսեցի Ուդայգանության մասին Հայաստանը լա ուրիշ տեղերը լանոք, որոնք ասենք օրինակի համար բանավար տանտրա եւ այլն, որ խոսին, այդպես քախնի բան մգա, դեպի քախնի պարապան, Բուդդան միշտ ասպես կսիր, ես սերքերս բաց ձեզ դված եմ գսե, Բուդդան։ Անհամար դեղեր ասպես շքեղ շքեղ բացադրություններ կտեսնենք, հստակ օրեն Բուդդան ասած, բայց ասում ցնտած բաներ են, ուրիշ մշակույթներ են վերցված, Թիբետեն, աստեղեն, անդեղեն եւ այլն։ Մարդիկ ավելցուցած են իրենք բան, իրենց բաները եւ գուզեն դալ եւ մարդ արարած կսիրեք, գիտեք, քախնի բան մը այսպես մեկ որ միստիկով այսպես խորհրդավոր գերբով կա մոդենա եւ ասենք, ա բուդդիզմը, բուդդայականություն եւ այլն։ Արաբան։ Ադրամար մարդուց համար զարմանալի, երբ որ լսեն իմ խոսակցությունս կամ արդարությունս, կսպասեմ, որ ես իրենց տարբեր լեզվով, այսպես քերազանց, քերաթաս լեզվով բաներ խոսիմ, որ խելքեն են բարձր բաները։ Ինչին գամ, ումին պետք։ Ուդան 45 տարի շարունակ նստավ անուս մարդոց դաման դվավ, անուս, քրել կարդալ չէին գիտեր, բայց գիտեին ինչ ասել է մարդ արարած լինել։ Գիտեին ինչ է սուդը ճշմարիտեն։ Բայց այսօր 2600 տարիների ետքը դագավին կգտնվինք այդպիսի իրավիճակներով առջև, ուր մարդ արարածը իրոք ինձի զարմանք կբաճարե իր դքիտության մեջ, որ գիտնալով գերթանք այդ իշում պես գինակ նորեն այդ նույն ծագին մեջ, թեև էշը մեկ ծագի մեջ ես մեկ անգամ գինա, մենք գերթանք ու գինակ նորեն նույն ծագին մեջ։ Բայց այս է թրությունը, որ դեղի գնանա, երբ որ գույրը գույրին հետևի, գույրը գույրին հետևի։ Եվ այսօր անտանավես ունենք այստեն արդեն աշխարհը, որ կավազան ալ չենք կրեր, մեկ գույրը մյուս գույրին ուսին տրած է ցերկը և կգնա։ Ասիկա գույրերու գրոնք չէ, ասիկա գույրերու ավանդություն չէ, դասընթացք չէ բուդդայականությունը։ Յուրաքանչյուր անց պատասխանատու է ինքն իր ոտքին, ոտքերուն վրա գնալու, անխախտ, որովհետև հոն է, որ կսկանք և կհամտեսենք դամմայի հաստատուն լալը։ Սակայն պետք է այդ երեք կարևոր սյուներուն վրա լավ հեծածը լա։ Որովհետև անոնցմով է, որ մեր դամման մեր մեջ են դուրս պիտի գա։ Եվ թե մեր կյանքը պիտի բարելավե, բարեփոխե, թե ալ մեր շուչիներուն։ Սիլա, Սամադի, Պանյա։ Սիլան կնշանակի պարոյական, արաքինի, արաքինի, կենցաղ, չսպանել, չվնասել մեկումը, գամովին, գիտնալով, չկողնալ, չվերցնել, պամը, որ մեզի չէ դրված, ազատորեն։ Սերային հարաբերություններ չունենալ, ուր մեկումը կվնասենք, լա մենք մեր մարմնին կամ լա ուրիշին չենք խաբեր, խաբեբայությամբ,
Մեգումը վնաս չենք տար այդ արարքով սերային։ Իսկ մեր բարակային ու շիմին բարակային վանականի համար բոլորովին բացարձակապես արգելված է ոչ է մեկ ծերի սերային։ Նույնիսկ խոսի լալով մասին, նույնիսկ որոշ մագարտակի վանականներու համար նույնիսկ մտածմունքը արգելված է բոլորովին բացարձակապես։ Իսկ չորրորդը չզրուցել, չսդել, ոչ է մեկ բանի մասին չզրուցել, որ գիտես մեգումը վնաս կուտա։ Այսինքն ներկամդություն կա, այսպես քեշ նպատակ կա, օրինակ պամպասանքը, խամազելը, թավաճանելը մեգումը, կամ թատարգապանություն ունելը, թե դու քու ժամանակը կգործես թե ուրիշին, և ուշ կամ գանող պիտի սուտ խոսելու սկսիս։ Ու դու ժամանակդ կես տանագես։ Իսկ հինգերորդը, որ ասիկա շատ կարևոր է, որ այսօր ինչպես կսեի ծզմեմ է մի քանի համար հետալ, թմրեցուցիչներու հետ կապ չունենալ, բացար ծագավեց։ Ծագավին սիլայի մասին է խոսքը։ Այսօր անցեր գամ, որ վիպասանայի գերտան, որ թմրեցուցիչներ կվերցնեն։ Կամ թմրեցուցիչներ կձախեն։ Ուր մնաց դաման։ Ինչ է ասաս ձեր մեդիտացիա ասածը։ Դուք որու վրա կխնդակ։ Կամ երտալ ասի այսօր անոր անելու հետ բարգիլ։ Սերային հարաբերություններ ունենալ։ Կամ քինով նալ, թմրեցուցիչներ վերցնել։ Ուր մնաց մեդիտացիա ասվածը, ինչի աս դամմա ասվածը, ինչ տեսակի վիպասանայի ասել ասվածը, սրախոսություն, ամոտ, թե դուք շեղած եք բոլորովին, ոչ ալ գմտնեք թուրեն ներս, միևնույն ժամանակ ալ թուրը կփակեք ձեր մարմնով, ձեր դքիդությամբ, ուրիշները անոնք որոնք ուզեն քալ և իրոք լսել, իրոք հասկնալ, անոնցալ արգել կանտիսանակ։ Ես ազիգա փոքր եղածադենս նկատեցի, ոչ բուդդայականության մեջ, իմ ավանդական գրոնքիս մեջ, երբ տեսա անցել, ձարավ էի, համդեսելու ինչս էլ այս մտահոգեկան աշխարհը, ինչս էլ լուսաբանություն, լուսավորումը, ինչս էլ այդ ազատագրումը, հոգեկան այդ հանգիստը, ինչպես կրնամ հաղթահարել մահվան, դքիտության, իմաստություն ուզեի համդեսել։ Բայց կտեսնեի շուրջս անձեր, որոնք կցևացնեին, թե գիտեն, բայց ոչ իրենք այդ գիծած ասած թուրը, թուրեն ներս մտնել, թուրին առջև նալ հանդիսանային որպես արգելքներ։ Ժամանակի ընթացքում երբ 89-ին էր գարձը, մի հատ բաստարմը նկարեցի, նկարչությամբ աշխատեի, և ճիշտ ասիգա ուզեցի մարնացնել քույներով բաստարի վրա, և դրած եմ ալիգա, ունիմ։ Ցավ կպատճառեր ասի ինձ։ Եվ հիմա, ասի անշուշտ գրոնի համար, միմիան մեկ գրոնքի համար չէ խոսքս, բուդդայականության մեջ ալ տեսած, նույնիսկ բուդդայական ավանդական օրեն ասենք, թե Սրիլանկա լա, հոսելա, ունելա, մարդոց աս քիլեշաներ են ու կան, թույներ են ու կան, աղդեղություններ են ու կան, դքիդուտեներ ու կան, կարևոր չէ ասկը, ինչ է եւ այլն։ Հիմա բայց կուզեմ ասել ասիկա, որովհետեւ ձեզ հետ կխոսիմ և հայերենով է ասի, հայական աշխարհի համար է ասի խոսքը, չէ՞։ Հայրուս մեջ աս դքիդությունը գա, մանավանդ այս շրջանակը, որ գսեմ, անոնք, որոնք նոր բացված են ասպես, վանտագեն նոր ելած ասպես թրջնագի մպես, կուզեն աստեղ անդեղ վազվզել, առանց իմանալու, թե ինչ կան զուղակներ կան։ Եվ ադուր համար է, որ ուզեմ ասել, որ սիլան անհրաժեշտ է, որ անհրաժեշտ է, որ նախ ուսուցչի մեջ պետք է դեսնես։ Մեկը չի գրնարելար մեդիտացիայի կամ մտամշակման մասին խոսիլ նույնիսկ, եթե իր գյանքը
Paroyagantyun, aysinkun koyutyun chun ir gyankin mech. Epor sut khosi. An paro paner gne. Gsede. Tmretsichnerov gspaghi. Gzairana. Yevalan yevan gvanase urishin. Gnishanagi artin nas mart silan ur inkur, damman ur inkur. Arakinutyunu anrajesht arachin kali. Yegrordn e ur sksesink mtamshakman masin khosil yev khoranal. Yev anal uni ir sksespunktnere kayl ar kayl. Asika kidutyan bes e. Kidutyan aveli chisht tas gnadal. Sksespunktneru gomete inch pisi parashk ma gal steva. Haskatsugutyan te mitki inchpes sher dar sher k patsvi. Եվ հոսեվոր պետք է անձը ունենա իր մեջը ազնվություն։ Ազնվություն, բայց նաև հեզություն։ Ադալս եմ, որ Հայաստան եղածադենս կամ նույնիսկ Ամերիկայի մեջ հայրուս հետ մանավանդ հարաբերություն եւ որ գլա կամ ուզեն կալ սորվիլ, շատ քիչերն են, որ հանդիպած եմ Magnala la siga shadal hajeli chilla lesela dramartuts naitek polor dal ganaikek adi shat pan de nishanage korozutyun mi gam er mech mer azgi mech gidek manavat dramartuts mech vor yes kidem voch te mi an dramatik unin asin gna gineru mech adesats manchut bats betke desnek ev անվանենք այնինչ, որ պետք է անվանվի, եւ ասեք այս է, քորոզություն մգա, որ ես գիտեմ, եւ այնինչ, որ ինձ չի հարմունադիր, կամ ես քիցածիս հետ լավ չեր տար, պիտի ականջս փագեմ եւ չի նվիրեմ ինձ բրբդելու, մեկ երկու բան գիտեմ, մեկ երկու էջ կարդացած եմ, կամ մեկ երկու դեղ կացած եմ, եւ ավասիկ ու վերջ, եւ ես ինձ կոչեմ մասնակետ. Գրգին պերենք մեր օրինակը ադվիրապուժի։ Սրդի եթե պրոբլեմ ունես, հարց ունես, եթե որ պետք է մարդիկը սրդի գուրցկի վանտագը սղոցեն, փանան, որպես իմտնեն և չիղերը պոխեն։ Open heart surgery։ Դու նադիկա գծկես, որի մեկը որ ասենք թե շապատա վերջերուն գերտա քիրք մեկ երկու քիրք գարտա գնստիր մեքենային հետ ինչ մի խաղապաներ մգնե եւ գսե ա ես ես գնամ ներ եկու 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 կովս վասկեն ջան եկու եկու ներսես ջան եկու բանամ գուրցկդ եւ անեք գնես բայց ցուն ինձինքդ մասնակետ գոչելով նույն կորցն է որ գնես բանեմը չես հասկնար խորքը չես քացած եւ ինձինքդ ուսուցիչ կսեվես անց մգար ժամանակին եկավ թեև միշտ գաջախեր երբ որ ես Temple Dajar Los Angeles ասի դրամաներ որ գուկար եւ լուրջորեն մտիկ կներ եւ այլն եւ հարցեր գուլար թեև նույն հարցերն էին որ կնշանակի որ անցը երբեք չի ներտապանցեր չի յուրացներ եւ բավական ժամանակ կտնե իր վրա Բավական ժամանակ ետքը, մեկ երկու տարի ետքը, եկավ եւ ինձ ասավ նոր ոծված էի, ծանոթված էի ովս բանական, եկավ ասավ, գիտես ինչ բան թե ես միշտ կուզեմ ուսուցիչ լալ, ուզած եմ ուսուցիչ լալ եւ չեմ գնա համբերել որպես ուսուցիչ լալ, միմիան կուզեմ վարգեմ առաջ ուսուցիչ լալ, ուսուցիչ մտամշակման, ասի հայ չէ ասմարդ ադալիս, օդարականը, Ասի գիտես դու ինչ կնշանակի ուսուցիչ լալ։ Նախ ասի դու քո անձդ եւ քո նպատակներդ մեկ կողմ դնես։ Դու քո քունդ մեկ կողմ դնես։ Ձարավդ մեկ կողմ դնես, անոթությունդ մեկ կողմ դնես եւ պիտի հասնես ուրիշին եւ փորձավի մեջ։ Բայց ադիգա անելու համար ասի պետք է դու նախ իմանաս ինչ ես լե ցավի մեջ լալ եւ դու պետք է հասկանաս ինչպես դու քո ցավերդ կնաս թարմանել։ Սա հիմա աստեղը գան կարնեմ ասի, դեռ շատ ավելի ուրիշ բաներ ունի ինձ մեջ։ Բայց ասոն կնաս ունեն։ Չի գրծա պատասխանել։
նյութը փոխեց։ Առանց աշակերտ լինելու գուզենք ուսուցիչ լինել։ Ձիզաղելի է, չէ՞։ Համեստության անհրաժեշտությունը կա, ոչ քորոզության։ Բայց դժբախտաբար, երբ այն մարդիկներին մասնակետ լսեմ, Համը չի կատարվիր, համը դեղի չունար, մի միան գործանում, պլադակ։ Եվ հոս է, որ մեկը պետք է իմաստությունը և կաչություն ունեն ասելու, որ գիտես ինչ, ես չեմ գիտեր։ Ես դասնյակ, քանի դասնյակ տարիներ, 30 քանի տարիներ է իվեր, ասի միան բուդդայականության մասին է խոսքը, սատկի առաջ ուրիշ պամություն է, բայց նույն երևույթը գար։ Քանի անգամ կացած եմ քիդին դրած եմ ճակատս, երկրբակած եմ ուսուցիչներու ոտքերուն, իմ քորոզությունս քիտս քեդինը կսած եմ, ատ հայկական քորոզության, որ ես քիդեմ, ոչ ես իմ ձարավս սկար, որ գուզեի հակեցնել, գուզեի, որովհետև ուր որ փնդրդած էի, թուրերը որ փախած էի, զարգած էի, համը չի գար երևը։ Ուր որ կացած էի, պնդրդած էի, և կացած եմ ուր որ պետք էր երթայի, որպեսի հասկնամ, բայց ադիկա գբահանչեր, որպեսի ես իմ դքիտությունս մեկ կամ տնեմ, և ընդունիմ, որ դքետ եմ, ինձի համար, ոչ բետ չունիմ հրճագելու, արդեմ իմ առարկս պավարար է, երթալու աս անցին ոտկերուն ասելու, որ եկած եմ լսել, սորվիլ, ինչ պետք է անեմ, ինչ ինձի գնաս ուսուցանել, Եվ պետք եղած քայլերը առնել, հետևիլ ուղությանց, հետևիլ, ոչ թե մարդը դա ինձի և ես երտամ և ուզած բանսնեմ և ծևացնեմ, որ արի։ Անիար գնշանակի, որ պետք է այդ հետևողականություն ունենամ։ Հիմա ասիկա գսեմ, ոչ թե որպեսի մեկ խմպագի մասին խոսած լալու կամ իրենց խոսած լալու ուղագի օրեն կամ անուղագի օրեն։ Որդև աս մասերը նաև մենք ունիք մեր մեջ։ Ասոր բուդդան ասավ վիչիկիչա, այսինքն այդ գասկածամդությունը, որ վնասագար է, որ մեծ արնչություն ունի քորոզության հետ, անպարդավանության հետ, ուր մենք մեզ գսեպենք որպես քերաթաս, քերաթաս։ Եթե ես իրոք քերաթաս եմ, ուրեմն ես ինչու համար պետք է դքե դլամ, ինչու համար պետք է ցավ քաշեմ, ինչու համար պետք է դուկա համտեսած լինել։ Ադոր համար ես միշտ ձեզ կքաչալերեմ, կխրախուսեմ, որպես երթակ և նայիք ձեր մոտեցումը ինչ է, բնույթը ինչ է ձեր նպատակին, այսինքն գորիզը ինչ է, արմատը ինչ է, ինչու համար գնստիք, օրինակ։ Բանտեին համար, այսինքն, ինձ ինչպես պիտի օգնեատի, քոացում ինչ պիտի դարդի, ամենի կարևոր թուք իմանալն է, թե ձեր, ինչու համար ես աս առարկը պիտի անեմ, աս դժվար առարկը, որտեղ մեծ խոչընդոտ մը գա, որ ես խուսափած եմ անել է, ամենադեմ, որ մոտենամ այս թուղթը, որ պիտի ստորագրեմ օրինակ, որպես ինքս ազատագրեմ կամ աշխատանքս փոխեմ, ասպարեզս փոխեմ, որովհետև սովորություն ունիմ ասոր գարչելու, գվախնամ, թե ինչ կրնաբադահիլ։ Բայց հոն է, որ պետք է կաչություն ունենա անցը ասելու, որ գիտես ինչ ասքան դարի ես ասիգա առազեմ, 20 քանի դարի ասիգա գնեմ կամ քանի ինչ որ է, բայց ինձ ասիգա անելով և խուսափելով աս մեկ ստորակություն ունելու կամ քայլը առնելու, գինամ դագավին նույն ջահիջի մեջ, բամը չի փոխվեցավ։ Հոսե որ պետք է մեր քորոզությունը մեկ կողմ տնենք և համեստ լինենք, համեստ և հեզ լինենք իրողության առջև ասել, գիտես ես ինձ կընծայեմ ազատագրություն։ Եթե ասա ասպարեզը, որ մեջն եմ, որ ասենք թե ինձ կվճարե ավելի, քան թե ուրիշ ասպարեզն, որ ինձ ինքս գնամ ավելի լավ պատկերացնել, որ այդ մեջս ավելի ուրախ կլինեմ այդ ասպարեզի մեջ, բայց որովհետև աս նյութականի հարցը կա, կխուսափիմ, գվախնամ, ա, ինչպես պիտնեմ, այնադեն ասկան պիտի չի գրնամ բանկայի մեջ, ասկան փող տնել ավելորդ,
Aba hovutyan michat gyankes yes ksghotsem gkhghtem gspanem amen or vodev karshilov e vor gertamasmush gortsin teyev avelik vchar e hose vor petke im modetsumus lav mknem znnem desnem te inche im modetsumus asor amare vor gutangs e samaditi jisht hayatskes inche ure nabadagas gumrik uzemertal dilijan Adi կարևոր է իմանալ նախ։ Ադոր մե յետքն է որ մինչև վերջին քայլը գիտենք որ ադոր հիման վրա է որ դնտանան։ Բայց ընդհանրապես բոլորս մեծ մասամբ չենք կարող գիտեր ուր գերտանք, որովհետև նպատակն իսկ չենք գիտեր։ Ադոր ուր գուզեմ քաչալերը ցես որ մեզ իմանակ թե ինչու գնստիկ նամանավանդ արնեք այդ օկուտները, այդ բդուղները, այդ միրգերը որ գքաղեք այդ հանգստության, ուրախության, երջանկության Շնորհիվ ձեր նիստին եւ փերեք միացնեք ձեր մնացյալ արորյային հետ հոնե որ դամման գողջնցնեք ձեր սրդերու մեջ հոնե որ գսկսի համդեսել հոնե որ գսկսի նկատել ձեր այս խաղերը որ դուք ձեզ հետ կխաղաք մտքերում մեջ խոսքերը փիրտ որ դուք ձեզ գսեք կամ ուրիշներու մասին խոժոր գեցվածքը աններողամիտ կեցվածքը ծեր նկատմամբ նախ եւ մանավանդ դեսներ դուք ցես ալավելի քեղեցիկ գարելյութիանց անդաստաններու մեջ քայլը առնես ասես գիտես ինչ ասկորձերի ես ասկան դարիները եւ ինձի համար կողնակություն չի դված թե փող լավ է դրամը լավ է բայց ցանկ գարջ է մահկա մահկա Չեն գիտեր եպիտ մերնինք։ Մեկը չի գա, որ գիտե երբ է պիտի մերնինք։ Եթե ադ է հարցը, եկեք վարյան մարաջ աս չվանը բարանը գդրենք ու կալենք, երթանք ատ մյուս ասպարեզին ծատքինք, որ մեզ գիտենք, որ մեզ ավերի հրջվան պիտա, կողնագություն պիտա։ Գպեր եմ որինակ ասպարեզի, անշուշտ ոյ է մեկ ձևով ծեր բարականերու համար, ուրիշ մեկ դվյալ մը գրնալ Մագերես մը դարբեր երես մը գրնալալ գյանքի փուլ մը գրնալալ գյանքի ուրեմն ուզեմ որ դուք ցեզի ցեր վիճակներուն համեմատ դեղավորեք այս ուղությունը այս որ գփոխանցեմ ցեզ ուրեմն ուզեի մական կարնել դեսնել եթե հարցեր կան Եվ խոսեցա յուրականչուրի հետ բավական, քանի երեք շաբաթ է գարձեմ ընկանելու համար չէի անտիբացեզ հետ, բայց եթե հարցեր կան, դակավին մի դանամսիք, կոներ է լսողներուն համար, որ վերջը, իրենք ալ օգտվին, ադոր համարի որ ուզեցի գրգին դանմայի զրույց տալ այսօր, որտեվ ձեզ մեզ ադորիչներ ալ կան, հայախոս որ գլսեն և ուզեն օգտվիլ Ուրեմն ձեր հարցերը եթե կան, իրենց ալ կօգնեն։ Այդ ես ասած։ Պանտե։ Ես մի հարց եմ ուզում տալ, որը որ այսօրվա թեմայի ինչի վրա է, չգիտեմ ճիշտ կարող եմ արտահայտել միտքս թե չեմ։ Բուդդայականության փիլիսոփայությունը տարբերվում է կրոնկներից, նաև նրանով, որ այդ կրոնկներում կա աստվածի գաղափարը, հա։ Իսուսը ինքը Շիվա կարող ալինի եւ այլն։ Ինձ գիտեք ինչ է հետաքրում, երբ որ դու դամայի ճանապարհով գնում ես, շատ հետաքրքիր դռներ են բացվում ու կարծես դաման քեզ սկսում է կյանքում աջակցել, հա։ Ինչ է նշանակում, որ այդ դաման, դամայի ուժը, էներգիան, ինչ է։ Ինքը անուն չունի, հա, իրա մենք ասում ենք դամա, ինքը ինչ է իրենից, որտեղ ես նաև գիտեմ, որ բուդդայականությունը շատ նաև ժամանակակից գիտությունն է, շատ բաներ, որ նախկինում բուդդայականության մեջ ասվելա, հիմա ապացուցում է դա։ Ինչ է, էներգիայա, որի հետ մենք սինխրոն ենք դառնում ու այդ հոսքի մեջ ենք ընկնում ինքը, այդ հոսող գետը մեզ տանում է այդ ուղղությամբ, այդ
Մրբություն է ուզում հասկանալ, հարց ունեմ այդտեղ։ Շքե հարց է, անհրաժեշտ նաև, ադալս եմ, գրնանք դաման գախում ունի որու գուդասաս հարցը, հիմա հերտաս ասենք դարբեր մշակույթներում մեջ ասենք գամ գրոնկներում մեջ ինչպես սիրսենք հինդուիզմի գամ վեդայների վեդանտա վերջ եկա վեդանտան այսին նոր եկե մեկ գրոնկ մներ բայց հինդուիզմ սելով մեկ այդպիսի գրոնկ չի գա եթե ընդգրգես մեջ գան հազարավոր դարբեր տեսակի հինդուիզմներ եւ այդ գոչումը արևմուտքի եգող մասնակետներն են, գիտնական չէ, ուսումնասիրողներն են, որ այդ անունը դրին, հինդուիզմ ասեցին, որտեղ շվարեցան այդ ինդուս հովիդի մեջ եղող դարբեր ասկեր ունեին դարբեր գրոնքներ, մեկ հյուղեն միշտ երտար, բոլորովին դարբեր գրոնք է, բայց հիմնական մի քանի երևույթներ կային, որ հասարակ հայտարար է. Սո ադիգա հինդուիզմ, սո ուրեմն եթե երտաս հինդուներում եգում ասես, հինդու մեգում հարցտաս թե ինչ է դամման, իրենք սեն դարմա, դարպեր գահասկնակ, դարպեր գպացադրե, բայց որբես բուդդայական, որբես ինչ է մեր հիմնական բուդդայական արմադական ուսուցմունքը ըստ բուդդայի, գրնաս մեր լեզվով թարգմանել որբես նույնիսկ կյանքի օրենք, Փնության օրենք, փնություն, ամենե համերաշխ հասարակ հայտարարը, անվնասակար, եթե գուզես նույնիսկ, այսինքն, օրինակը պեր սիլային օրինակ, այդ հինգ պանչա սիլաներ որ կան, այդ հինգ գանոններ որ կան, որ պետք է բահաբանեք, որ քիչ առաջ թվեցի, Ադի դամման է արդեն։ Հիմա մեկը, որ արդեն գաբրի այդ հինգ սկսպունքներով, այդ առաքինությունը եղած այսպես յուրացված իր կյանքի մեջ, կնշանակի, որ անցը գաբրի դամմայով, իմանա թե չի իմանա։ Անցեր գան, որ աշխարհի վրա չեմ գիտեր ուրտեղ, որ բուդդիզմի քաղապար չունին հավանաբար, բայց գաբրին այդ հինգ սկսպունքներով դամման գաբրին։ Ուրեմն բայման չէ մեկը, որ երթա եւ բուդդայի արձանի խոնարի, այս սկսպունքներում գնաս հետևի՞ր, գնաս քաղել այդ քերեցկությունները, գնաս իմանալ ինչ ասել է, թիմացինին սիրել, թշնամիից սիրել, ներել ավելի ճիշտ, դեսնել որպես անալ իրավունք ունի ապրելու, հավանաբար ես ալ իր դեղը լայի, իր դքիդությամբ լեցված, Ես ալ գրնային էլ իրեն բես դկետ կայլեր արնել, ատկեցված կգրնամ ես ունենալ իմ մեջ ես։ Ասիկ նշանակ է, որ անցը, որ ասպես կմտած է, եգած է այդպիսի անգրվանի, ուր դամման և իր մտածելակերպը սկսված է հյուսվիլ միասին։ Ադոր համար է, որ գսենք այն անցը, որ լուսավորվի, գհասնի այդ արահանտի այդ իրավիճակին, հոգեվիճակին, լուսավորված լիովին, ինչպես բուդդամը, Անգարելի է զանազանես, այդ անձը դամմայ են, իրենց խոսվածքը, շարժու ձևերը, բնավորությունը, արդահայտությունը, խոսվածքը եվ այլն դամմայ է, անգարելի է, որ դամմայի թեմ խոսին։ Քիչ աչվա օրինակը որ բերի, այս անձերը, որ մեջտեղ ինգած են որպես ուսուցիչներ մեդիտացիայի եւ այլն ասպես եւ նույնիսկ անցեր եղամ, որ շպախտապը լսեցի անցյալները, որ աշագերտմը աս անցերուն մեկ ադին, մեկ աս ուսուցիչ ասված, որ նույնիսկ անցնասպան եղած է, ծավսկացի, որ այնքան պեր գրեց հիմա անցը, որ ինձ ինգը գսեվ է ուսուցիչ եւ նույնիսկ տրամ գկաղի ասանցները, ինչպես կսեն խաբար չունի ինչ ասել է հոգեգանությունը, դամմայի թեմ գաշխատի ասանցը, և հոն է, որ մենք կարմագը ստեղծենք, ադալս եմ, կալով կու հարցիտ, մեկը, որ դամմայի համացային գաբրի լիովին, այսինքն եղած է արահանտ, անգարելի է, որ նոր կարմա սարքե, որ եվ կարմագը սարքես, միմիայն եթե կու մեջ ունիս եսս,
Ես կամ։ Այսինքն դեկի դության նույնիսկ եթե նշուլները գան, դագավին կարմա վսարկես։ Ադալսեմ։ Որտեվ այդ գանոնները ուշ կամ գանուխ պիտի խախտին։ Որքան ադեմ որ չէ հաստատված անցը դամայի ինչպես զիր հոսանքին հետ։ Բայց մեկը որ ասենք թե այդ 4 աստիճաններուն հասնի, առաջինը կոնե նամ մանավատ կոնե առաջինը որ սոտապանն ասենք, ան որ հոսանքի մեջ մտավ։ Այսինքն ամենը ուշ 7-ը հավելյալ ցանկ ունի վերամարտեղանալու, վերամարմնանալու, մինչև որ արահանտ լինի։ Այդ անսը արդեն գամդես է դամման։ Գիտե ինչ է դամման, ոչ դամայից։ Եթե կնկատես, արդեն դժվար է բացատրելը, ինչ է դամման։ Բայց մարդ ենք, գուզենք հստակ սահմանումներով սվի, օրինակ երկու, առավել երկու, գնե չորս։ Եվ այլն։ Ադիկա չես կնարկտնել։ Ուրեմն պետք է համդեսես, անցը իմանա, անցը պետք է քիդակցի, բայց որոշ ծևերով, ինչպես կփորձեմ ես հիմա անել, որոշ ծևերով գնամ ասել այնինչն է դամման եւ այնինչը չէ դամման։ Ինչպես գնամ արդյոք բացատրությունս գնա, որ քեզ օգնել, հարցիդ։ Մտածելու դերբան ունեմ, որ հարցը դիմեմ նորից։ Գիտեք, երբ պամմգնես, որ սիրդ կքաշե եւ հետեւիս, եւ գիտես, որ համը լավ բերնիք մեջ ավոր համ գծկե, ինչպես ենք օրինակ ձեր նիստը, գամ նոր սովորությունը կբերեք ձեր կյանքի մեջ, եւ գիտես, որ ի վերջո ասի, թե քեզ կկոհացնե, թե ուրիշներուն, այսինքն ոյ մեկ ձեւ մեկումը վնաս չի դար, ահա ասի քեզի ուրիշ նշույլ մը դամային։ Երբ որ ադուր մասին լսես, սիրտը ասպես կհրջվի։ Ես գայս զաղիկ մի պացվեց ասորդիտ մեջ։ Գժպտիս, կեցած դեղըդ։ Երբ որ առանց ձևում, առանց բաջարի սրդիտ մեջ այդ երջանգություն է եկավ, կիցիր որ դամմայի թուրն է, որ գզարնես։ Դամման եկած է կեզ գսե, այո։ Բայց թշպախտապար, երբ որ մենք մեզ թեմ բայկարինք, ասպես փախումը դեղի ունենա, Քիցիր որ դուք կագա, երբ որ դուք կագա, դամմա չի գա։ Ադալսեմ։ Մանշուշտ հասկնալով, ահա մեջս դուք կագա լա գնշանագի, որ անդեղ է պամմը գա, սատին գա, գնշանագի, որ այդ մտայի դվողականությունը գա, գտեսնես, ահա, հոն դամման ներգա է անշուշտ։ Բայց երբ որ մենք մեզ գործընցնենք այդ ջահիջներում մեջ դարաբանքի և դագավին շարունակենք պայքարիլ, ոչ պիտի լաս, ուզածիս պես։ Գրնակ կտարցնենք դամմային։ Ադալսեմ, որ դամման պամմը չէ, որ հոն է, կամ մեր եդևը, կամ մեր առաջ թիմացը, բայց պետք է չարչարվինք, լողանք, մինչև որ թիմացի ապը անցնինք, աս ալեգոց ձովեն անցնինք, կդրենք, որ հոն ասնինք դամմային, այդպիսի պան չի գա։ Ադե որ կփորձեմ ասել, ցուգին երբ որ հարցնես, որ օվկիանոսի մեջ կլողա, չուր ուր է, Ադորբես պամմն է։ Հիմա թուն մեկ ծուկ, ես ուրիշ ծուկ, մի եկար ինձ արդուսիր, չուր ուր է, նույն մեզալ դամման։ Հուսամ ադիկա ուգնեց։ Եվ ադալսեմ դամմայի ներգայության խոժոր երեսներ կոյություն չունին։ Ադրամար բուդդան գսեր, մենք գնայր շուրջը, գսեր, մենք ուրախ անցինք ենք, մենք ենք, այսինքն ուրախները դեցեք, որդե վտկաստանի մեջ կտեսնես, մինչև մա երտաս կտեսնես մարդիկ, անցերգան, որ մերկ յոգի գսեն, և այն սադուներ գսեն, ասի գսեն, անի գսեն, երեսնին գաղ, երեսնին գսենք փոշի գտնեն ասի անի, ասպես, Եղեր հոգևորականություն կամ ասպես կվախնաս, երեսին նայելու մարդոց, կամ հակած ասպես լուրջ գույներ, երեսին ասեմ, պետք է ես հոգևորական եմ, ուրեմն պետք է այդպես նրա ներգայությունը, որպեսի սաս, ասպես սաս,
Ուրե դաման ատտեղը։ Շունիս մինալ, շունս կրնալալ վախնակեզ մե։ Ուր մնաց հոգի գանության։ Դաման ավելի ուրեմն գտեսնեք, ասպես կյանք է։ Ուրի շարձ է։ Շատ լավ եք երախտիկի պաշխում անենք։ Ակասաթա չբումաթա դիվանագամահիդիկա պունյանտան անումոդիտվա չիրանգրական դուլոկասասանան։ Ակասաթա չբումաթա դիվանագամահիդիկա պունյանտան անումոդիտվա չիրանգրական դուլեսանան։ Akasatha chabumatha devanaga mahiddhika Punyantam anumoditva chirang rakhantumam paranti Sadhu, sadhu, sadhu Lavi vek To, yerek koharneru ornuchunlare Tser kolori mrala, tser yev tser sirenerun Mive hadik Եղաջի ասածը գյանք մն է, բայց ինչպես կապրինք այդ գյանքը հոնե կարևորությունը, ինչպես կապրինք հոնե կարևորությունը, հարտությամբ ապրեցեք, ժպիտով, մի մորնակ, որ անիճը ասված բանը գա, անիճը, անսուղագի, բամը չի գա, որ պիտի մնա, ադալ պիտի անցնի, ինչ որ է, ադալ պիտի անցնի, բայց եկեք մեջ մի երտակարդ հոսանքին, դիտեցեք ինչ տեղի ունենա, մի դարվիք է դատ հեկյատներում, արդուն եղեք, դեստրեք եգող շպատ, ժպիտները ծեր անբագաս։